Տաշիր բարեգործական հիմնադրամն ու Կարապետյանների ընտանիքն իրենց ծրագրերում պարբերաբար ներգրավում են նաև ջավախցի մեր հայրենակիցներին։ Միայն վերջին 3 տարիների ընթացքում ապարգևատրվել են ծնունդով ջավախցի Հայաստանում սովորող 100-ից ավելի բարձր առաջադիմություն ունեցող ուսանողներ, ջավախքում աշխատող մի քանի տասնյակ հայ ուսուցիչներ, բավարարվել են նաև Հայաստանում սովորող ջավախցի բազմաթիվ ուսանողների ուսման վարձի հարցում աջակցություն ցուցաբերելու խնդրանկնամակները։ Քանիցս աջակցություն է ցուցաբերվել ջավախքում տերյանական օրերի անցկացման միջոցառումներին, հերթական ծրագրի շրջանակներում օրերը ծնունդով ջավախցի Հայաստանում սովորող ևս 15 ուսանողներ ուսման վարձի նպատակով ստացան 150 հազարական դրամ գումար Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից։ Նման խնդրանքով հիմնադրամի ներդիմել ջավախ հայրենասիրական բարեգործական կազմակերպության նախագահ ազգային ժողովի պատգամավոր Շիրակ Թորոսյանը։ Ավելին, հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի որոշմամբ Հայաստանում սովորող ջավախցի 200 ուսանողներ հունվարին կընդգրկվեն երիտասարդների ծաղկաձորյան երրորդ հանգստի արդեն ավանդական դարձած ծրագրում։ Հիշեցնենք, որ այդ ծրագրի շրջանակներում դեկտեմբերի ընթացքում երկու փուլով ծաղկաձորում իրենց երրորդ հավաք հանգիստը կանցկացնեն լորացի 400 ուսանողներ։ Տաշիր բարեգործական հիմնադրամի մամուլի ծառայություն։